ես սիրում եմ իմ աշխատանքը, քանի որ այս աշխատանքով շեն ենք պահում թե մեր հայրենիքը, թե մեր քաղաքը։ Մենք բոլորս մետալուրգ ենք, մենք պետք է վստահություն վերակառնենք մեր մասնագիտության նկատմամբ։ Սա իմ աշխատանքն է, ես այս աշխատանքով եմ պահում իմ ընտանիքը։ Մենք պիտի մեր քաղաքի շենացման ակտիվ մասնակիցը դառնանք։ 250 տարի մետալուրգների խոսքը լսելի է եղել այս մեր ձորում, քանի որ այդ խոսքը արդեն վաստակողի խոսքը եղել։ Մենք ուզում ենք, որ մեր քաղաքը լինի մաքուր, կոկի, կանաչ, ուզում ենք, որ մարդիկ լինեն բարեհամբույր, ուզում ենք, որ ալավերծու կարծիքը լսելի լինի որոշում ներկայացնելիս։ Մենք հիմա այն աշխատանքի կողմնակից ենք, հիմա այն հաջողությունների կողմնակից ենք։